Ես բարձրագույն որակավորման կոմիտեում եմ աշխատում, նախագահի տեղակալն եմ, այժմ պաշտոնակատար, որովհետև օրենքով փոխվեց գործակալությունը, դարձավ կոմիտե, և ի տարբերություն Հովանեսի և Արևիկի, իմ մոտ լրիվ հակառակ ուրեմն պրոցես է եղավ։ Ես սկզբից նշանակվեցի պաշտոնյա որպես, այսինքն պետական կառավարչական հիմնարկի պատասխանատու պաշտոնյա, հետո նոր սկսեցի հետաքրքրվել կրթությամբ կամ այս պարագայում կրթության և գիտության իրար միացնող այդ բարձրագույն կրթության երրորդ աստիճանի խնդիրներով։ Եվ վերջի 3-4 տարվա ընթացքում ըստ էության հենց այդ պաշտոնը, որտեղ ինչ-որ գործառույթներ է թելադրում քեզ և օրենքով նախատեսված կամ որոշակի կառավարության որոշումներով նախատեսված գործառույթներ կամ, բայց դու անընդհատ ուզում ես այդ գործառույթներից վեր թռչել, ինչ-որ նոր առաջարկներ անել, և դրանք բերում են նրան, որ մարդը դառնում է նաև մի քիչ հետազոտող։ Դրա համար մի քանի գրքեր ծնվեցին, մի քանի հոդվածներ ծնվեցին, որոնք ըստ էության լրացնում են նաև պաշտոնյայի գործունեությունը, որը շատ լավ է։ Ուրեմն, հայտնվելով բարձրագույն որակավորման հանձնաժողովում, ԲՈՀ անունով այդ մասին մարդիկ գիտեն, որոշակի փոփոխությունների ալիք սկսեցինք սրանից մոտ 3 տարի առաջ, և ամեն ինչ կախված էր նրանից, որ այդ համակարգը գալով խորհրդային պետությունից ուներ հստակ, հիմա դրան ասում են կոռուպցիա, այդպիսի տարր էր իր մեջ, որովհետև այն կանոնակարգերը, որոնք գործում են մեծամասամբ նաև մինչև հիմա, իրենց մեջ հստակություն չեն պարունակում, այսինքն թողնում են, որպեսզի պաշտոնյան որոշակի ժամանակահատվածում ելնելով իր շահերից, ելնելով գուցե ինչ-որ խմբակային շահերից, դա լրացուցիչ մեկնաբանի, և այդ մեկնաբանությունը կբերի որոշակի ազդեցության։ Մի դեպքում դա կարող է լինել հայցորդը, մի դեպքում կարող է լինել ուրեմն մասնագիտական խորհուրդը, բուհի գիտական խորհուրդը և այլն։ Ուրեմն առաջին քայլը, որ մտածեցինք և փորձեցինք անել, դա որոշակի հստակեցումներ մտցնելն էր։ Դրա համար ինչ պետք է անել։ Կառավարության որոշման նախագծեր մտածել և փոփոխություններ առաջարկել կառավարությանը։ Մի մասով դա հաջողվեց, օրինակ, թե Հայաստանում ով իրավունք ունի գիտական աստիճան ունենալ։ Իհարկե, ասենք արևմտյան երկրներում այդպիսի հարց շատ դժվար կլինի, որովհետև պետական ստանդարտներ շատ դժվար է գտնել այնտեղ, որովհետև ամեն համալսարան ունի իր համար շատ հստակ և ավելի շատ բարոյականության հիմքի վրա դրված ստանդարտներ, իսկ քանի որ մեր համակարգը գալիս էր խորհրդային միությունից, այնտեղ ամեն ինչ կարելի էր խափել, փոխել, ձևափոխել, և դրա համար այդ հստակեցումները պետք է ամրագրված լինեին, թե չէ մարդիկ անընդհատ մտածում էին, օրինակ, ինչպիսի գիտական հոդվածներ կամ հրապարակումներ մարդը պիտի ունենա, օրինակ, գիտական առաջին աստիճանի հավաքնելու համար։ Նախկինում ձևակերպած կար, որ պիտի 3 հատ հոդված հրապարակած ունենա յուրաքանչյուր գիտնական, բայց այդ հոդվածները ինչի մասին պիտի լինեն, որտեղ հրապարակված լինեն, իհարկե կար նաև ցուցակ գիտական պարբերականների, որտեղ մարդիկ կարող էին հրապարակել և այդ 3 հոդվածով հետո գնալ պաշտպանության ու ստանալ գիտական աստիճան։ Բայց թե մեր գիտությունը համաշխարհային գիտության հետ այդ համակայլ կքայլեր այդ պարագայում, թե չէ, իսկ եթե խոսքը գնում է նաև երկրորդ գիտական աստիճանի մասին, շատ դժվար էր ասել։ Դրա համար այդ հստակեցումները բերեցին նրան, որ այդ 3-ից 1-ը հստակ հասցեատեր հիմա կա, այսինքն պիտի ընդգրկված լինի միջազգային որոշակի ազդեցության գործակից ունեցող շտեմարաններում, օրինակ Սկոպուսում կամ Web of Science-ում ընդգրկված հրատարակություններում լինի։ Եվ այսպիսի մի քանի հստակեցումներ, որոնք նաև գիտական կոչումներին էին վերաբերվում։ Բայց անընդհատ կա սահմանափակումներ, որ մինչև հիմա էլ դեռևս զգում ենք։ Օրինակ, սահմանափակումներից մեկը այն է, որ Հայաստանը այս ընթացքում նաև ինչ-որ տնտեսական համագործակցության տարբեր ուղություններ էր, օրինակ մինչև 13 թիվը հստակ ուղություն կար, և մենք գնում ենք դեպի Եվրոպա, և կառավարության ծրագրում հստակ նաև ձևակերպված կար, որ Հայաստանում գիտական աստիճանաշնորման համակարգը պետք է հնարավորինս մոտեցնել ուրեմն արևմտյան համակարգին։ 13 թվականից, երբ որ ուղությունը փոխվեց,
մենք էլի երկընտրանքի արջև կանգնեցինք։ Բոլոր այն երկրները, որոնք Եվրոպայի ԵԱՏՄ-ի մեջ են ընդգրկված, նրանք ունեն ուրեմն բարձրագույն որակավորման հանձնաժողովներ տարբեր կարգավիճակներով եւ ցանկություն կա նույնիսկ որպեսի ընդհանուր պահանջներ դրվեն այդ գիտնականների կամ գիտնականներ դառնալ ուզեցողների արջև։ Մյուս խանգարիչ հանգամանքը, որ մինչև հիմա դեռ կա, դա հստակորեն ուրեմն տեսլականի չգոյությունն է Հայաստանում։ Այսինքն մենք դեպի որ ուղղությամբ ենք գնում, անհասկանալի է։ Այսինքն որևէ փաստաթուղթ, որը ուղղություն գոնե ցույց տար, թե այ մեր աշխատանքները որ ուղղությամբ պետք է կազմակերպել, որպեսզի արդյունավետությունը բարձրանա, որպեսզի գիտնականների թիվը մեծանա, որպեսզի շուկային համապատասխան գիտնականներ կամ մասնագետներ պատրաստեն, այդպիսի բան չկա։ Եվ այս ամբողջը դժվարացնում է նաև այդ փոփոխությունները։ Սիրանուշը հարց տվեց գիտության մասին, որը պիտի ինչ որ ձև նաև թելադրի այդ կրթության բարեփոխումները։ Բարձրագույն կրթության երրորդ աստիճանը այ դրանց հանդիպման վայրն է։ Դրանց հանդիպման վայրն է։ Այսինքն մենք գիտության մեջ որոշակի փոփոխություններ անելու համար անպայման պետք է անդրադառնանք բարձրագույն կրթության երրորդ աստիճանին, որը մինչև հիմա օրենքով դեռևս չկա։ Հայաստանի Հանրապետության ուրեմն բարձրագույն եւ հետբուական կրթության մասին օրենք կա, որտեղ ֆիքսված է, որ բարձրագույն կրթությունը երկու աստիճան ունի։ Եվ երրորդ աստիճան, այսինքն ասպիրանտուրան, ընդգրկված չի դեռևս այնտեղ։ Նա համարվում է մեզանում առայժմ գործող օրենքով հետբուհական կրթություն, որը անհասկանալի է, թե ինչ է հետբուհական։ Այսինքն այստեղ պիտի այդ հանդիպումը լինի կրթության եւ գիտության, եւ ես ողջունում եմ նաեւ մի քիչ առաջ մեր նախարարի տեղակալին միտքը, որ միանգամից բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենք գուցե եւ շրջանառվի։ Ես մի քանի հարց տամ կանխելով ձեր հարցերը, Հայաստանին պետք է երկու աստիճան, թե չէ։ Ուրեմն այս շփոթությունը գալիս է, բոլորը հասկանում են, գիտությունների տեխնացուի եւ գիտությունների դոկտորի մասին, այդ գիտական աստիճանների մասին է խոսքը։ Ուրեմն բոլոր այդ շփոթությունը գալիս է նրան, որ մեր մոտ երկրորդ աստիճանը կոչվում է դոկտոր։ Մինչդեռ ողջ արևմտյան ուրեմն հասարակությունում դոկտորը դա բարձրագույն կրթության ամենաբարձր աստիճանն է, որը միաժամանակ նաև գիտական առաջին աստիճանն է։ Դրա համար մենք օրինակ այս վերջերս հրատարակած գրքում հոդվածներում, օրինակ մեկը ինձ մոտ բերել եմ, ասպիրանտուրայից դոկտորանտուրա, թե ինչ փոփոխություններ պետք է արվի հատկապես երրորդ աստիճանում, որպեսզի մենք այժմ գործող եւ սովետից զարանգած ասպիրանտուրային փոխարինի վերջապես դոկտորանտուրան, որը ավելի հասկանալի է արևմտյան եվրոպական հատկապես հասարակության համար։ Իսկ երկրորդ աստիճանը անհրաժեշտությամբ իմ խորին համոզմամբ անհրաժեշտ է պահել, որովհետև դա որևէ բանի չի խանգարում եւ դա լրացուցի ստիմուլ կլինի գիտնականների համար գիտության մեջ իրենց ներդրումները որոշակի առումով պահելու, պահպանելու կամ առաջ տանելու համար։ Այդպիսի կամ մոտավորապես այդպիսի համակարգեր արևմտյան Եվրոպայի երկրներում էլի կա։ Եվ ամենակարևոր հարցը, որ էլի շատ են տալիս, արդյոք Հայաստանին պետք է ԲՕՀ, թե չէ։ Հիմա բարձրագույն որակավորման կոմիտե։ Այստեղ կա երկու կարծիք եւ երկու կոնցեպտ։ Օրինակ, եթե այն մարդիկ, որոնք հիմա ռուսական համակարգի ընթացքում են իրենց գիտական աստիճանները ձեռք բերել, իրենց համար միանշանակ է, որ դա պետք է։ Իսկ այն մարդիկ, որոնք օրինակ կրթություն են ստացել արևմուտքում, նրանց համար ընդհանրապես անհասկանալի է դրա գոյությունը։ Այսինքն պետական մարմին, որը հաստատում է ինչ-որ համալսարանի, ինչ-որ չէ, հենց համալսարանի տված դիպլոմը։ Ուրեմն սա երկու տարբեր եւ առաջին հայացքից իրար հակասող, բայց միևնույն ժամանակ իրար փոխ լրացնող համակարգերի ուրեմն մասին ենք մենք խոսում։ Առաջին դեպքում, օրինակ, սովետական համակարգի, ինչ որ հիմա ունենք նաև Հայաստանում, այդ բարձրագույն որակավորման կոմիտեն, որը պետական մարմին է, դա հսկում է ելքը։ Այսինքն, ընթացքը դու կարող ես ընդունվել, նույնիսկ հիմա տեսեք, կա հայցորդության համակարգ, որի դեպքում մուտքը ընդհանրապես չեն հսկում։ Մարդը կարող է իր տանը նստած, ասենք մի գիտական ղեկավար ունենալով, անի որոշակի գիտական հետազոտություններ, վերջում ներկայացնի իր աշխատանքը պաշտպանության
Եվ այստեղ նոր գալիս է այդ պետական կազմակերպությունը, այս դեպքում Վարչական Որակավորման Կոմիտեն, որը ստուգում է, թե արդյոք նա պետական չափանիշներին համապատասխանում է, թե չէ, եւ կամ բաց է թողնում, կամ բաց չի թողնում։ Այսինքն, եթե դու մուտքը չես հսկում, դրամաբանական է, որպեսզի ելքը հսկես, որպեսզի կարողանաս պահպանել այն չափանիշները, որը պետությունը դնում է։ Հակառակ տեսակետը այն է, որ դու ընդհակառակը պետք է մուտքը լավ հսկես եւ ընթացքը։ Եվ սա արևմտյան ավելի շատ երկրներում է կիրառվում, երբ որ մուտքը շատ դժվար է, այսինքն դու պետք է ունենաս արդեն որոշակի հմտություններ, հետազոտություն կատարելու կամ այդ ընթացքում սովորես, հատկապես ընթացքը, օրինակ արևմտյան Եվրոպայի երկրներում շատ դժվար է, եթե դու ընդունվում ես դոկտորանտուրա, շատ դժվար կլինի, եթե դու չավարտես եւ չպաշտպանես, որովհետեւ ամբողջ ընթացքը հսկվում է, եւ դու օրինակ կես տարին մեկ անգամ կամ տարին մեկ անգամ հաշվետվություն ես տալիս։ Եվ այդ ժամանակ, երբ որ դու ամբողջ ընթացքը դու անում ես այն ուզենալով թե չուզենալով, որ բավարարես այն պայմաններին, որ քո առջև դրված է ուսանելու ընթացքում, վերջում իմաստ չունի էլ հսկելու եւ ուրեմն որակը ստուգելու։